Այսօր միասին ճամփորդենք ժամանակի և տարածության սահմաններից այն կողմ, հայտնվելով առաջին դարում հաղորդ լինելու մի պատմական կարևոր իրադարձության։ Կհանդիպենք մի ծայրահեղ մարդու, ում կրոնական ավյունը ոչ թե սեր, այլ ատելություն էր ծնում։ Այս մարդու նախանձախնդրություն նորեցոր աճում էր, նա փնտրում և հալածում էր բոլոր նրանց, ովքեր չէին կիսում իր համոզմունքները։ Սակայն մի օր Դամասկոսի ճանապարհին երկնքից մի լույս ճառագեց այս մարդու վրա։ Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսը աշխարհի հնագույն քաղաքներից է։ Դարեր շարունակ արևնի շողերով ողողել է այս քաղաքի տանիքները, բայց այդ լույսն ուրիշ էր։ Դա լույսն էր ճշմարտության, որ թափանցելով մարդու հոգուց ներս, լուսավորեց նրա սիրտն ու ի հայտ բերեց ներսի խավարը։ Դա Մեսիայի, Հիսուսի լույսն էր, որ մեկընդմիշտ վերափոխեց նրան։ Պատմության ընթացքում և բոլոր մարդկանց մեջ նա դարձավ Քրիստոսի մեծագույն դեսպանը։ Ահա և նրա պատմությունը։ Ասում են, թե քարերը չեն կարող խոսել, սակայն ամեն բան հնարավոր է։ Տեր Հիսուսը Երուսաղեմ մտնելիս մի անգամ խոսեց այս մասին։ Աշակերտներն ուրախությամբ և բարձրաձայն Աստծուն էին օրհնում նրա արած հրաշքների համար ու ասում էին՝ «Օրհնյալ է Տիրոջ անունով եկող Թագավորը»։ Երկնքում խաղաղություն և փառք բարձրալին։ Փարիսեցիներից ոմանք ասացին՝ «Վարդապետ, աշակերտներիդ հանդիմանիր, որ լռեն»։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց, ասում եմ ձեզ, եթե նրանք լուր մնան, ապա քարերը պիտի աղաղակեն։ Այսօր Դամասկոսի այս քարերը խոսում են այն լեզվով, որը հասկանալի է ողջ աշխարհին։ Այս քարերին մենք ձայն կտանք և նրանք կխոսեն։ Նրանք մեզ կպատմեն սիրո ու լույսի մասին։ Նրանք կվկայեն բազում պատմական և սուրբ դեպքերի ու իրադարձությունների մասին։
Սա Դամասկոսն է։ Արմատներս այստեղ են, այստեղ է եւ սիրտս։ Իմ երկն է Դամասկոսում, խաղաղությունս։ Պատմությունը քննելով կգտնենք խաղաղություն եւ ուրախություն։ Օհ Դամասկոս, դու ինձ հանդիպեցիր քո անուշաբույժ զեփյուրով, որի քաղցրությունն անգամ վարդի մեջ է նախանձ առաջացնում։ Արևելյան անապատները տենչում են քեզ, փափագում որ փչես ու քո զմայլանքներով լի ու լի լցնես նրանց բաժակները։ Քո հաղթանակներն առատ են ու սքանչելի, պատվոնշան ես կրում, հնագույն անցյալ ունես դու և փառահեղ ներկա։ Որտեղից սկսեմ։ Կանաչ ու փթող փարթամայգիներից, Դամասկոսն ամբողջովին պարուրված է հիասքանչ լորենիների և ձիթապտղի բույրով։ Կասյուն Սարի գագաթից գիանում ենք հովտի հմայքով, մեր առջև փռված քաղաքի փառահեղ պատկերով։ Հենց այստեղ Կավկապ Սարի վրա մի լույս ծագեց, կատարվեց մի մեծ հրաշք, որը փոխեց, հեղաշրջեց Սողոսի սիրտը և կյանքը։ Ո՞վ է այս Սողոսը։ Սողոսը նրա եբրայական անունն էր։ Նա ծնվել է մոտ 10 թվականին Կիլիկիայի նահանգի Տարսոն քաղաքում, հրեա ընտանիքում։ Այդ քաղաքի բնակիչները համարվում էին հռոմի քաղաքացիներ և ունեին համապատասխան արտոնությունները։ Այժմ այդ քաղաքը Թուրքիայի տարածքում է և պահպանել է իր Տարսոն անվանումը։ Սողոսը, քանի որ ծնունդով Տարսոնից էր, ուներ հռոմեացիների կողմից ընձեռած արտոնություններ։ Այդ պատճառով նա մի անգամ ներկայացավ որպես հռոմի քաղաքացի, բայց նա մեծացել ու կրթվել է Երուսաղեմ քաղաքում։ Բենյամինի ցեղի հետնորդ էր և հրեական կրոնական ուղություններից մեկի, եբրայական օրենքի ամենաջերմերան հետևորդ, Փարիսեցիների խմբի անդամ։ Նա սրտել էր Մովսեսի օրենքը իր ժամանակի մեծ մատենագետ և Սինեդրոնի անդամ Գամաղիելի ոտքերի մոտ։ Սինեդրոնը հրեա կրոնական իշխանավորներից բաղկացած իշխող կառավարող մի մարմին էր։ Ամեն բան հասկացաք։ Դասը լավ հասկացանք, ուսուցիչ։ Իսկ ձեզանից ով հարց ունի։ Ես հարց ունեմ, Ռաբի Գամաղիել։ Որն է քո հարցը, Սողոս։ Ինչն է քեզ ուզում։ Որտեղ է ծնվելու Մեսիան, հրեաների թագավորը։ Բեթխեհեմում։ Քանի որ նա Հուդայի ցեղից է, Դավիթ թագավորի սերնդից։ Ուսուցիչ, ճիշտ է արդյոք, որ նա գալու է մեզ երկրի իշխաններ դարձնելու։ Այո։ Հենց նա է կործանելու բոլոր ազգերին, իսկ մենք ժառանգելու ենք երկիրն ու երկինքը։ Զավակներս, չէ՞ որ մենք Աստծո ընտրյալ ժողովուրդն ենք։ Սա միշտ հիշեք, մենք ենք մի օր լինելու Տերը աշխարհի։ Ուրեմն աղոթեք, որ Աստված Մեսիային, ազատարարին ուղարկի իր ընտրյալ ժողովրդի մոտ։ Ամեն։ Սողոսը մեծացավ ու դարձավ մեսիական ուսմունքի մոլերանդ հետևորդ։ Բնականաբար նա կատաղի հալածանք էր սկսել նորածիլ եկեղեցու հանդեպ։ Հենց նա էր Մեսիա Քրիստոսի հետևորդներին շեղված ու մոլորված համարում։ Ուստի ուժգին հակադրվում էր այդ նոր ձևավորված հավատին, հալածում նրա բոլոր հետևորդներին, հեռացնում նրանց համայնքից, որպեսզի Աբրահամի, Մովսեսի ու մյուս մարգարեների կրոնից իսպար վերանար այդ հերցվածը։ Հետագայում Սողոսն ինքն էլ խոստովանում է, պատմում է Քրիստոսի եկեղեցին հալածելու մասին։ Ջանք չխնայելով ով արքա Ագրիպաս, Պարտքսեի համարում ուժով հակառակվել նա զովրեցի Հիսուսի անվանը, դա ուղղակի կյանքիս նպատակն էր դարձել։ Ասեմ մեծ Արգոպեստոս, այս մարդուն կարելի էր հենց հիմա էլ ազատ արձակել, եթե հանդարտ մնար ու կայսրին բողոքած չլիներ։ Եվ ի՞նչ է իր անում։ Քահանայապետերից լիազորություն ստանալով, ամենուր Աստծո մարդկանց բանտ էի նետում։ Շատ անգամ մի ժողովարանից մյուսը գնալով, նրանց պատժել էի տալիս չարչարում սրբապղծության համար, իմ մոլեռանդության մեջ անգամ գնում էի ուրիշ քաղաքներ էլ նրանց հալածելու ու բանտարկելու։ Նա զովրեցի Հիսուսն Աստվածային իր մեծ առաքելությամբ այս աշխարհ էր եկել, երբ Սողոսը երիտասարդ էր, և Հիսուսի ուսմունքը շատ արագ տարածվում էր։
Նրա խոսքերը ճշմարտության խոսքեր էին ուղղված կեղծավորության եւ իր օրերի մոլոր ուսմունքների դեմ։ Հասարակ ժողովուրդն ազդվում էր Քրիստոսի ծառայությամբ եւ նրա հրաշքներով։ Հոց բազմություն էր հետևում նրան։ Խաչելությունից եւ հարությունից հետո իրավիճակն ավելի բարդացավ կրոնական առաջնորդների համար, քանզի այլևս հնարավոր չէր թաքցնել նրա հարության եւ համբարձման իրողությունը։ Բազում ականատեսներ կային։ Այդ պատճառով կրոնական առաջնորդները ստիպված էին ջանք չխնայել խառնաշփոթի եւ հիասթափության աղբյուրը վերացնելու համար։ Հիսուսի հետևորդները հայտնի էին որպես ճանապարհի հետևորդներ, եւ ճանապարհի հետևորդներից շատերը Երուսաղեմից Դամասկոս փախան, քանի որ Տարսոնացի Սողոսը հետապնդում էր նրանց, նույնիսկ կանանց եւ երեխաներին, բանտեր գցում ու ծեծում էին, խոշտանգում նրանց եւ ահաբեկում։ Հիսուս, Սողոսը խորապես համոզված էր, որ ինքը շատ կարևոր ծառայություն է մատուցում Աստծուն, եւ իր նախանձախնդրությամբ ու ծայրահեղ մոլորանդությամբ կարող է մեկընդմիշտ վերջ տալ Երուսաղեմում ոչ ուղադավան, ազգը պարակտող այդ օտար շարժումը տարածող մարդկանց։ Սողոսը հալածում էր խաչելի աշակերտներին, որի հայտ եկան Պենտեկոստեի օրվանից, Սուրբ Հոգու հեղումից հետո, իրենց թաքստոցներից դուրս գալով զորություն առած համարձակությամբ Հիսուսն էին քարոզում եւ հոգով լցված կանգնում իրենց հալածողների առջև։ Ով իսրայելցիներ! Ով իսրայելցիներ! Ով իսրայելցիներ! Ով իսրայելցիներ! Ձեր խաչած այն մարդուն Աստված հարություն տվեց, կենթանացրեց մեր ելներից, նա երկինք համբարձվեց եւ մենք դրա վկաներն ենք, այն Հիսուսինում դուք մատնեցիք և խաչեցիք Աստված նրան, դարձրեց և Տեր և Մեսիա, և Տեր և Մեսիա, և Տեր և Մեսիա։ Ես էի փնտրում, Ստեփանոսն է, նա զովրեց Հիսուսի հետևորդներից մեկը, լսել եք նրանց սրբապղծությունը Աստծո և Մովսեսի դեմ, տարածում են իբր թե նա զովրեցին քանդելու է տաճարն ու փոխելու Մովսեսից հասած ավանդույթները։ Եղբայրներ եւ հայրեր, ինձ լսեք, հառած Աստվածը, մեր հորը, Աբրահամին երևաց, երբ նա միջակետքում էր,
Եվ Աստված այսպես ասաց նրան. Դուրս արի գնա, քո երկրից ու քո ազգականներից. Աբրահամն էր քաղդեացիների երկրից դուրս գալով, գնաց ու բնակվեց Խարանում. Այդուր, չես ուզում լսել Ստեփանոսի վկայությունը? Հենց նոր նրան էի լսում. Հանդգնում է մեզ օրենքի և բարոյագիտության դասեր տալ. Կներես, ավելի կարևոր գործեր ունեմ. Այդ ժամանակ ծնվեց Մովսեսը. Նա գեղեցիկ երեխա էր. Եվ շուրջ 3 ամիս նրան պահեցին իր հոր տանը. Իսկ երբ մայրը նրան զամբյուղով գետը դրեց, փարավոնի դուստրը վերցրեց. Եվ իբրև իր որդի խնամեց ու մեծացրեց նրան. Մովսեսը եգիպտացիների ողջ իմաստությամբ ու գիտությամբ կրթվեց. Եվ զորավոր էր խոսքով ու գործով. 40 տարի անց Սինա լեռան անապատում տիրոջ հրեշտակ է երևաց նրան մորենու կրակի բոցի միջից. Մովսեսը շատ զարմացավ. Երբ մոտեցավ ավելի լավ տեսնելու, տիրոջ ձայնը եղավ նրան ասելով. Ես եմ քո հայրերի աստվածը, Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը. Ինչ է դու մեզ մեր օրենքն ես սովորեցնում, հիմար! Մովսեսը զարուրած չէր համարձակվում նայել և Տեր ասաց նրան. Կոշիկներդ ոտքերիցը թանիր, որովհետև այնտեղը ուր կանգնել է սուրբ է. Տեսա Եգիպտոսում ժողովրդիս չարչարանքը. Հիմա քեզ ուղարկելու եմ Եգիպտոս, այն Մովսեսը, որին մերժեցին ու ասում էին, ով քեզ իշխան ու դատավոր դրեց մեզ վրա, Աստված նրան իշխան ու փրկիչ ուղարկեց, Աստված նրան իշխան ու փրկիչ ուղարկեց, Մովսեսը հանեց նրանց, հրաշքներ ու նշաններ անելով թե Եգիպտոսի երկրում, թե կարմիր սովից անցնելիս և թե անապատում 40 տարի. Այս Մովսեսն է, որ ասաց Իսրայելի որդիներին. Աստված ձեր եղբայրներից ինձ նման մարգարե պիտի հանի, նրան լսեք. Սա նա է, որ անապատի ժողովի մեջ էր, Սինա լեռան վրա իր հետ խոսող հրեշտակի. Ու մեր հայրերի հետ, որ կենդանի պատգամներ առավ մեզ տալու, որին մեր հայրերը չուզեցին հնազանդվել, և իրենց սրտերով Եգիպտոս դարձան, և կուրկ շինեցին ու նրան զոհ մատուցեցին, և իրեն ձերքի գործերով զվարճանում էին. Լերի, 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 լերի. Ինչքան համար եք դուքով խստապարանոցներ, սրտով ու ականջով չթրպատվածներ, դուք միշտ հակառակ եք Աստծուն, միշտ հակառակ եք Սուրբ Հոգուն, ինչպես ձեր հայրերը. Լրեցրեք, լրեցրեք նրան և տարեք այստեղից, նա հայհոյում է ու խախտում է Մովսեսի օրենքը, լրեցրեք նրան ու տարեք այստեղից. Մարգարեներից որին չհալածեցին ձեր հայրերը ու չսպանեցին նրանց, ովքեր կանխատեսում էին այն արդարի Մեսիայի գալու մասին, որին դուք մատնեցիք ու սպանեցիք. Դուք, որ աս օրենքը առաք, սակայն չպահեցիք. Այո, դուք օրենքը առաք ու չպահեցիք այն, չպահեցիք. Քարտոցել, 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 քարտոցել. Տեսնում եմ երկինքը բացված և մարդու որդուն Աստծո աջ կողմում կանգնած. Հա,
Քարկոցեք! Հիսուս Մեսիա, ընդունիր իմ հոգին։ Ով Տեր, Տերին, Տերին ների սրանց այս մեղքը, Տերին։ Սողոսից ասում նու բարկությունը չիչավ, նույնիսկ Ստեփանոսի մահից հետո էլ, ով քարկոցվեց ու դարձավ, Հիսուսի հետևորդ առաջին նահատակ։ Ահա Սողոս, խնդրանքիդ համաձայն լիազորագրեր ենք տալիս, իշխանություն, սրանով քեզ լիազորում ենք գնալ Դամասկոս և ձերբակալել այնտեղ գտնվող նազովրեցի Հիսուսի հետևորդներին։ Նրանց կբռնեմ, կապված կբերեմ Երուսաղեմ, երդվում եմ, Աստծո առջև։ Ստեփանոսին Դամասկոսի դարպասով քարշ տալով հանեցին Երուսաղեմից, իսկ քաղաքի պատերից ներս այդ նույն դարպասով Սողոսը թղթեր առած ճանապարհվում է Դամասկոս հավատալով, որ քրիստոնեությունը այդ քաղաքից լիովին արմատախիլանելով նոր հավատին վերջ կտա։ Ինչ կասես, Սողոսը դեռ Դամասկոս չհասավ, Երանի նրա ձին կարողանար սավառնել, որպեսզի արագ բռնեին նրանց ու բերեին ինձ մոտ, ուր նրանց սպասվում է դաժան հատուցում, խստագույն պատիժ ու տանջանք, կտանք ու տառապանք, Ախ, ինչպես եմ ուզում,
Ինչ է եղել Սողոս, անհանգիստ ես։ Ես անհանգիստ չեմ, Ռուբեն։ Անհանգիստ չեմ։ Աղոթում եմ Աստծուն, որ կարողանամ հնարավորինս արագ հասնել Դամասկոս, բռնել այդ նազովրեցու հետևորդներին ու խստագույնս պատժել, խստագույնս։ Բարև։ Բարև։ Ինչ է պատահել ուդա։ Դու անհանգիստ ես։ Չգիտեմ, թե ինչպես ասեմ ես թեր, չգիտեմ։ Ինչ է եղել, ինչ ես թաքցնում։ Լսել եմ, որ տարսոնացի Սողոսը, ով հալածում ու չարչարում, բանտարկում ու ստրկացնում էր Երուսաղեմի եղբայրներին, ահա հիմա էլ Դամասկոս է գալիս այստեղի հավատացյալներին բռնելու։ Անհոգ եղեր, Տերը նրանց հետ է ու մեզ հետ էլ, ամեն բան տեսնում է։ Կարծում ես, թե ես ինձ համար եմ այսպես անհանգստանում ես թեր։ Ոչ, ոչ բնավ։ Ինչու վախենալ, երբ մեր Մեսյան Հիսուսը, մեր Տերը խոստացել է միշտ մեզ հետ լինել և երբեք չլքել։ Ուրեմն ինչու ես անհանգիստ։ Մտահոգ եմ նրանց համար, ովքեր դեռևս չեն լսել մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատգամը։ Միթե Տերը չի հսկում ամեն բան։ Ես վստահում եմ Տիրոջը։ Ես հալացում, դժվար բան է քեզ համար խաթանին հարվածելը։ Տեր, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Վեր կաց ու քաղաքը մտիր, ու քեզ կասվի, թե ինչ պետք է անես։ Ում հետ էր խոսում Սողոսը, դու լսեցիր ում հետ էր խոսում։ Չգիտեմ, միայն Սողոսի ձայնը լսեցի, և տեսա երկնքից իջած լույսի փայլը,
Գուցե հրեշտակի հետ էր խոսում։ Հնարավոր է իվ Աստվածին կհայտնվես նրան։ Աստված հայտնվես նրան։ Հարկ ես Տեր Աստված։ Հարկ Աստծուն։ Հարկ Աստծուն։ Հարություն առած նազովրեցի Հիսուսն էր, Հիսուսը, ով կենթանի է, ով հայտնվեց և խոսեց Սողոսի հետ, իր լույսը գցելով, այդ նույն Հիսուսն էր, որին հրեաները կարծում էին, թե սպանել են, հենց նրա շլացուցիչ փառքն էր, որ կուրացրեց Սողոսին։ Այսպիսով Հիսուսի հրաշափառ հարությունը և համբարձումը հավաստի փաստեր էին։ Եվ այս զարմանարաշ դեպքի կենտրոնում տեսնում ենք Մեսիային, Հիսուսին։ Եվ Սողոս այստեղ ոչ թե պարզապես տեսիլք է տեսնում, այլ հանդիպում է հենց Մեսիային, Նազովրեցի Հիսուսին։ Փառք ես, ով Տեր, ինչ մեծ ես դու։ Այո, երկինքը բացեց իր դռները Դամասկոսի մոտ, և այդ բլուրը Աստղի բլուր կոչվեց, խորհրդանշելով առավոտվա պայծառ Աստղը, Մեսիա Հիսուսի փայլատակող լույսը։ Նրա լույսն արևի լույսից ավելի պայծառ էր, այն ներթափանցեց Սողոսի սրտի մեջ և լուսավորեց նրա խավարը, նրան գերությունից ազատության դարձնելով։ Հենց այդ վայրում էլ տարիներ հետո կառուցվեց այս վանքը, որն այսօր հայտնի է տեսիլքի վանք անունով։ Սա Դամասկոսի հայտնի փողոցներից մեկն է, այն կոչվում է ուղիղ փողոց։ Այս փողոցով Սողոսը Հիսուս Մեսիայի հետևորդներից մեկի տուն է գնում, ինչպեսի շրջադարձ։ Ուղիղ կոչվող փողոցը կամ ուղիղ ճանապարը ժամանակակից Դամասկոսում հայտնի է որպես Մեթհատ Փաշաշ շուկա։ Այն հատկապես հայտնի է իր արհեստով, որն այն ժամանակներից ի վեր հորից որդուն է փոխանցվում, բացի այդ շատ հայտնի է նաև ճանապարհների վրա ցիրության եղած դամասկոսյան այս տներով։ Այո, ուղիղ փողոցի նրբանցքում տեղակայված տներից մեկն էլ Մեսիա Հիսուսի ճշմարտության ու ճանապարհի մի հետևորդի և աշակերտի Հուդայի տունն է։ Սողոս, խնդրում եմ, շատ եմ խնդրում, մի բան կեր, աղաչում եմ Սողոս։ Հուդա, փորձիր մեկ անգամ ևս նրան համոզել։ Փորձել եմ, մի քանի անգամ փորձել եմ, բայց ապարդյուն։ Համենայն դեպս կերակուրը դրված է, գուցե մենակ մնա և ուտի։ Ինչպես կարող է մենակ ուտել, եթե ոչինչ չի տեսնում։ Չգիտեմ։ Ա
Սողոս. Բենյամին. Սողոս. Որտեղ էիր? Օրերով քեզ էի փնտրում. Գալիլեայում. Գալիլեա։ Ինչ էիր անում այնտեղ? Նազովրեցի Հիսուսին էի լսում. Երանի ինձ հետ լինեիր, Սողոս. Նազովրեցի Հիսուսին։ Ինչ է, դու ուզում ես, որ ես գնամ Նազարետ? Իրեն Մեսիա համարող այդ քարոշչին, այդ Հյուսնին, ինքնակոչ այդ խաբեբային լսեմ։ Խաբեբա։ Ես լսել եմ, թե նա ինչպես է լեռան վրա ուսուցանում մի մեծ բազմության։ Նրա բերանից սեր և շնոր է դուրս գալիս։ Նա իշխանությամբ և իմաստությամբ խոսում էր այնպիսի բաներ, որոնք երբևէ չենք լսել։ Հիասքանչ չէ նա։ Ասում է. Բարի քարա քեզ ատողներին, օրհնիր քեզ անիծողներին, սիրիր թշնամիներիդ, աղոթիր քեզ հալածողների համար։ Դուք եք աշխարհի աղը, դուք եք աշխարհի լույսը։ Եթե նրան լսեիր, Սողոս, միտքդ կփոխեիր։ Միտքս կփոխեի։ Խելագարվել ես։ Հավատում ես նրան։ Հավատում ես, որ նա է փրկիչը։ Ուշքի արիս Թափվիր, Բենյամին։ Մարգարեներն ասում են, որ Մեսիան գալու է որպես թագավոր, որ նա ծնվելու է Բեթլեհեմում։ Նա թագավոր է լինելու, ոչ թե աղքատում ուրացքան։ Իրոք ուզում ես, որ ես հավատամ այդ Նազովրեցուն։ Հանգստացիր, Սողոս, Հիսուսը Նազարեթում չի ծնվել։ Չես հիշում, որ օգոստոս կայսրը Մարթա համար արեց և պահանջեց, որ ամեն ոք գնա իր ծննդավայրը և իր քաղաքում գրանցվի։ Եվ ահա, Մարիամը, նրա մայրը, հեռացավ Նազարեթից ու եկավ Բեթլեհեմ, որովհետև Դավթի ազգատողմից էր։ Այդ ժամանակ Մարիամը հղի էր Հիսուսով, և հենց Բեթլեհեմում էլ նա ծնվեց։ Տեսնում ես, ինչքան պարզ է։ Դու նախկին Բենյամինը չես, քեզ չեմ ճանաչում։ Հեռացիր ինձանից։ Հավատա, Սողոս, ես ճշմարտությունն եմ ասում։ Դու ճիշտ էիր։ Դու ճիշտ էիր, Բենյամին։ Վախենում եք։ Բայց ինչու եք վախենում, ով թերահավատներ։ Միթե մեր Տեր Հիսուսը, Մեսիան, չխոստացավ նեղության մեջ մեզ հետ լինել։ Ինչպես չվախենանք, եղբայր։ Մեզ հալածում էր Երուսաղեմում, մենք փախանք։ Հիմա էլ լսում ենք, որ գալիս է Դամասկոս ձերբակալելու։ Միթե կասկացում եք կենդանի Աստծուն։ Միթե Հիսուս Մեսիան մեզ չի պատվիրել սիրել մեր թշնամիներին և աղոթել նրանց համար։ Եկեք հիմա աղոթենք բոլոր մեզ ատողների համար և հալածողների, հատկապես Սողոսի համար, հատկապես Սողոսի։ Ահ, որքան եմ աղոթել նրա համար։ Դե աղոթենք զավակներս, աղոթքը շատ զորավոր է և Աստված լսում է ու պատասխանում։ Մեսիա Հիսուսի անունով, ամեն։ Ամեն։ Դե ինչ, արդեն բավական ուշ է զավակներս։ Վաղը, վաղ այստեղ ձեզ կսպասեմ։ Դուք պետք է ապավինեք, վստահեք կենդանի Աստծուն։ Աստծո շնորհ ձեզ հետ, Աստծո շնորհ ձեզ հետ։ Սրտերը և դրանք դարձնում
քո անվան համար բաբախող կենթանի սրտեր։ Ով է այս աղոթող մարդը, որտեղ է աղոթում, ում է նա աղոթում։ Ով տեր, ես համար չկա անհնար ոչինչ, ու պաշտպանիր, ահպանիր քո փոքրիկ հոտը, ով տեր։ Դամասկոսի Անանյան է։ Ով է այս Անանյան։ Նա Դամասկոսից է, ծագումով հրեա, հավատալով Մեսիա Հիսուսին դարձել է նրա հետևորդը։ Նա բավական լավ համբավ ուներ եւ հարգանք էր վայելում Դամասկոսի նորաստեղծ եկեղեցում։ Նա Դամասկոս եկավ Հիսուսի հետևորդ առաջին նահատակի Ստեփանոսի քարկոծվելուց հետո։ Սա այն վայրն է, ուր Անանյան աղոթում էր, հենց այն տունն է, ուր ինքը բնակվում էր։ Այն տեղակայված է հին Դամասկոսի արևելյան հատվածներից մեկում։ Այն ստորգետնյա տուն է, ուր մտնելու համար հարկավոր է իջնել մոտ 21 աստիճան և անցնել նեղ երանգյունաձև դռնով։ Լուիսը սենյակ է թափանցում երկու շրջանաձև պատուհաններով։ Անանյայի տունը այժմ վերեացվել եկեղեցու և երևում է հեռվից հին Դամասկոսի արևելյան դարպասից։ Սա պատմության վերջն է։ Ոչ։ Արդեն 3 օր է նա ոչինչ չի կերել ու չի խմել։ Ես շփոթված եմ ես թեր։ Չգիտեմ ինչ կարելի անել։ Ինձ թվում է պետք է բժիշկ կանչել։ Նրա բժիշկը Տերն է։ Ով Տեր։ Անանյա, այստեղ եմ Տերիմ։ Վեր կաց ու գնա ուղիղ կոչվող փողոցը և այնտեղ Հուդայի տանը փնտրիր Սողոս անունով մի տարսոնացու, որովհետև նա աղոթում է, ու տեսիլքի մեջ մի մարդ տեսավ Անանյա անունով, որ ներս է մտնում ու ձեռքը իր վրա է դնում, որպեսզի տեսնի։ Տերիմ, Տերիմ, շատերից եմ լսել այս մարդու մասին, թե նա որքան շատ ուրախ է պատճառել Երուսաղեմում բնակվող քո հետևորդներին, հիմա էլ
Կահանայապետերից իշխանություն ունի քո անունը կանչողներին կապելու, տանելու և նույնիսկ նրանց սպանելու, բայց գիտես որքան եմ ախոտել, որքան նրա դարձի գալու համար, Տերին։ Գնա, Անանյա, որովհետև նա ինձ համար ընտիրանոթ է, իմ անունը հեթանոսների ու թագավորների և Իսրայելի որդիների առջև տանելու։ Ես նրանց հույս կտամ, թե որքան պիտի չարչարվի իմ անվան համար։ Սավուղ, Տերն ինձ ուղարկեց, այն Հիսուսը, ով ճանապարհին քեզ երևաց, ինձ պատվիրեց աղոթել քեզ համար, որ տեսնես ու Սուրբ Հոգով լցվես։ Քրիստոսի անունով Քեստերիմ, պար քեստերիմ, դու Անանյան ես, ողջ պարկը տիրոջն է, ողջ պարկը տիրոջն է, պար քեստեր, իմացիր Սողոս, մեր հայրերի Աստված, գիտի քո սիրտը և ընտրել է քեզ իր կամքը բռնելու, այդ արդարին տեսնելու,
ու նրա բերանից խոսքեր լսելու։ Հիմա դու կդառնաս նրա վկան ու բոլորին, բոլորին կպատմես, թե ինչ ես տեսել, ինչ ես տեսել ու լսել։ Ինչ, էլ ինչ ես սպասում, արի, արի, արի մկրտվի Հիսուսի անունով, արի։ Հավատում եմ քեզ, կենդանի Աստված, իմ Տեր, առաջնորդ ու իմ Փրկիչ։ Սովոս, ես քեզ մկրտում եմ, հոր, որդու և Սուրբ Հոգու, մեկ Աստծո անունով, ամեն։ Ով իմ Տեր, ինչ մեծ ես դու, ով Տեր, ինչ մեծ ես, շնորհակալ եմ քո մեծ սիրո, քո բարության, քո ողորմածության համար, ինչ մեծ ես դու իմ Տեր, ինչ մեծ ես դու իմ Տեր։ Մարդկանց համար, հնարավոր է քեզ համար։ Ահա թե ինչ պատահեց, ճանաչեցի ճանապարհը, ես ունեի աչքեր, բայց չէի տեսնում, և ականջներ, բայց չէի լսում, մի սիրտ, որը չէր հասկանում, իսկ հիմա ես տեսնում եմ ու լսում, Հիսուսը լուսավորել է սիրտս իր անհուն սիրով ու մեծ ողորմությամբ։ Դուք սպասում եք հրեաների թագավորի, Մեսիայի գալուն, բայց Մեսիան, որին սպասում եք, արդեն եկել է, այդ նա է, որին դուք մերժեցիք, մերժեցիք նրան ու խաչեցիք։ Ինչ է կատարվել հետը, միթե նա չէր մերժում Հիսուսին ու չէր հալածում նրա հետևորդներին։ Նա խախտում է մեր սուրբ օրենքը իր սրբապիղծ խոսքերով։ Դեռ որքան եք սպասելու Մեսիային, Փրկչին։ Մովսեսն ու Մարգարեները գրում էին հենց Հիսուսի մասին, քննեք գրքերն ու տեսեք, որ դրանք վկայում են նրա մասին։ Փառք ես իմ Տեր, այով Տեր, դու անփոփոխ ես, իսկ Սողոսը, որ հալածում էր հավատացյալներին, ամբողջովին վերափոխվեց Դամասկոս քաղաքի ճանապարհին, նա դարձել է հես, սիրառատ մի առաքյալ, զորությամբ, իմաստությամբ և խաղաղությամբ լի։ Ինչ սքանչելի վերափոխում, Մեսիա Հիսուսի բերանից հնչած խոսքը հոխեց Սողոսի կյանքը։ Ինչ ասաց Հիսուսը. Ես հայտնվեցի քեզ, որ դու դառնաս իմ ծառան և լինես վկան այն ամեն բանի, ինչ որ տեսար։ Ուղարկում եմ քեզ նրանց մեջ, որպեսզի բացվեն նրանց աչքերն ու խավարից դառնան լույսի սատանայի իշխանությունից Աստծուն, որպեսզի նրանք ունենան մեղքերի թողություն և տեղ գտնեն հավատով սրբագործվածների շարքում։ Սա ինձ համար ընտիրանոթ է, իմ անունը կրելու հեթանոսների ու թագավորների և Իսրայելի որդիների առջև, քանզի ես նրան պետք է ցույց տամ, թե որքան պիտի չարչարվի իմ անվան համար։ Այո, սա ես կիզբը չարչարանած, Հիսուսի հետևորդը ունենա ոչ միայն մեծամեծ օրհնություններ իր կյանքում, այլև բազում ցավեր,
ժամանակ անցավ եւ հրեաները Սողոսին սպանելու խորուրդ արին։ Պետք է սպանենք նրան։ Փող Արեթաս, կառավարիչը նրան սպանելու հրամարտա։ Նրա դատը բերենք Արեթասին եւ համոզենք, որ մահապատժի ենթարկի։ Այդ դեպքում չեք մեղադրվի սպանության մեջ։ Ճիշտ է, գործի անցնենք։ Եվ երբ է եղել այս ամենը։ Ես լսեցի, որ քահանաները հանդիպել են կառավարչի հետ ու խնդրել, որ Սողոսին ձերբակալի։ Կառավարիչը կշնորի նրանց խնդրանք, Հանանյա։ Ինչ ես կարծում, ինչ կանի, կշնորի։ Այո, կշնորի, բայց հենց դու և եղբայրներն էլ քեզ հետ պետք է օգնեք Սողոսին, որ դուրս գա Դամասկոսից։ Եվ դուք դա պետք է անեք նախքան ձերբակալման հրամանի արձակումը։ Հրամանատար, հրաման ունեմ։ Ահա թե ինչ, հսկիչներ կանգնեցրու հենց քաղաքի դարպասների մոտ, որ ձերբակալեն նրան։ Ինչ էր նրա անունը? Սողոս։ Քանի չի փոխել։ Ճիշտ այդպես էր։ Պահակներ կկարգեմ 7 դարպասներին։ Այսպիսով Դամասկոսի կառավարիչը Արեթասը, Նաբաթյանների արքան, ով պատասխանատու է Դամասկոսի Նաբաթյանների վերահսկման համար, հրամայեց, որ ուշադիր հսկեն քաղաքի բոլոր 7 դարպասները Սողոսին ձերբակալելու համար։ Դամասկոսը անտիկ աշխարհում հրճակված էր որպես բարձր պատերով մի քաղաք։ Ահա հենց այդ բարձր պատը, որի վրա կառուցվել են դուրս նայող պատուհաններով մի քանի տներ։ Սա Կիսանի մուտքն է։ Վերևում հենց այն պատուհանն է, որի միջով Սողոսը դիմեց փախուստին։ Այս պատուհանը դարերի վեր մնում է որպես վկան այդ հիշարժան դեպքի։ Սա մեծ առաքյալի Սուրբ Պողոսի եկեղեցին է։ Այն անվանվել է հեթանոսներին ուղարկվող առաքյալի անվամբ։ Եկեղեցին կառուցվել է 1925 թվին Դամասկոսի հին պատի Կիսան դարպասի մոտ։ Սողոսը հախավ մարդկանցից, ովքեր ուզում էին սպանել իրեն։ Առժամանակ թաքնվեց հենց այս այրում,
ու գոյատևեց։ Այս այրը վկայում է Դամասկոսից հեթանոսներին ուղարկվող Սուրբ Պողոս Առաքյալի հենց նույն Սողոսի պատմության մասին, պատմություն, որը խոսում է դարերի խորքից և անգամ քարերի լեզվով։ Վանքը, որը հայտնի է որպես Սուրբ Պողոս Առաքյալի վանք, կառուցվել է հենց այստեղ։ Այստեղից Սողոսը գնում և հասնում է արաբական անապատ, Նաբաթյանների թագավորություն։ Մոտավորապես 2.5 տարի ապրում է այնտեղ, առանձնանալով Աստծո հետ և սպասում է, որ հրեա առաջնորդները հանդարտվեն։ Արաբիայի այս տարածքն այսօր հայտնի է որպես Բասրաշամ կամ Խարան և գտնվում է Դամասկոսի հարավարևելքում։ Սողոսը գաղթեց Ֆանա գյուղ, որն այսօր հայտնի է Էլ Մասամիա անունով։ Այդ ժամանակ դա Արաբիայում ամենամեծ հռոմեական զորանոցն էր։ Ասում են, որ նա առաջինն էր, որ Արաբիայի տարածքում արաբներին քարոզեց Մեսիա Հիսուսի բարի լուրը։ Մոտավորապես 2.5 տարի Արաբիայի տարածքում այժմյան Խարանում անցկացնելուց հետո Սողոսը վերադարձավ Դամասկոս իր հավատակից եղբայրների և աշակերտների մոտ։ Հետո նա գնաց Երուսաղեմ։ Մեր եղբայրը, դարսոնացի Սողոսը, մի վախեցեք։ Եղբայր Բարնաբաս, այս դարսոնացի Սողոսը մեր եղբայրներից շատերին է հալածել։ Մենք լսեցինք, որ նա արդեն փոխվել է, սակայն չհավատացինք։ Այո, ես գիտեմ, թե նա ինչ է արել, բայց չգիտեք նրա այդ ինչ է պատահել և թե ով է նա հիմա դարձել եղբայրներ։ Եղբայրներս, խոստովանում եմ մեղքերս ձեր առաջ։ Փորձում էի ամեն կերպ Աստծուն հաճացնել իմ ամուսմունքների համաձայն, սակայն Մեսիան Հիսուսը հայտնվեց ինձ ճանապարհին Դամասկոս գնալիս։ Հայտնվեց քեզ? Ինչպես հայտնվեց? Ինքը կպատմի այդ ամենը։ Բարնաբասը մի օղակ հանդիսացավ մի կամուրջ Սողոսի և Առաքյալների միջև։ Բարնաբասը, մեր լեզվով մխիթարության որդին, ապրեց իր անվան համեմատ։ Այսպիսով Սողոսը միացավ Առաքյալներին և ձեռնամուխ եղավ ամեն տեղ վկայել, համարձակ խոսել Հիսուսի մասին, իսկ հրեաները ամենուրեք ուզում էին սպանել նրան։ Խնդրում եմ, լսեք իմ պատմությունը։ Ես հրեա եմ, Տարսոնում ծնված, սակայն ես մեծացել եմ Գամաղիելի ոտքերի մոտ, սովորել եմ մեր հայրերի օրենքը և նախնձախնդիր էի Աստծո համար, ինչպես դուք եք այսօր։
Հիսուսի հետևորդներին հալածում էի մինչ հիմա, կապելով ու բանդ տանելով բոլոր տարիքի կանանց ու տղամարդկանց։ Քահանայապետերն ու ծերակույտը կարող են վկայել այս մասին։ Նրանք ինձ իշխանություն տվեցին, լիազորեցին ինձ Դամասկոս գնալու և ձերբակալելու ու շղթայակապ Երուսաղեմ բերելու այնտեղի հավատացյալներին։ Այսպես Սողոսը, Տարսոնցի Սողոսը, նա Դամասկոսում է։ Ոչ, Դամասկոսում չէ, նա ազատվեց մահից։ Ազատվեց մահից, ինչպես? Երուսաղեմի հրեաները ուզում էին սպանել նրան։ Եղբայրներն իմանալով այդ մասին, նրան ապահով իջեցրին Կեսարիայով, գաղտնի կերպով և ուղարկեցին Տարսոն։ Ես չասացի, որ Տերը մեզ հետ է։ Ինչ մեծ ես դու, ով Տեր, ինչ մեծ ես։ Փառք քեզ, ով Տեր, փառք քեզ։ Հավատացյալները հալածանքից հետո սփռվեցին ամենուր։ Նրանք գնացին Փյունիկե, Կիպրոս և Անտիոք, միայն հրեաներին քարոզելով Հիսուսի խոսքերը։ Նրանցից ոմանք կիպրացի և կյուրենացի մարդիկ էին, որոնք երբ Անտիոք մտան, հելենացիների, այսինքն հեթանոսների հետ խոսում էին քարոզելով Տեր Հիսուսի մասին որպես Մեսիա։ Երբ այս նորությունը հասավ Երուսաղեմի եկեղեցուն, իսկույն երեցները Բարնաբասին ուղարկեցին, որովհետև նա բարի մարդ էր, լցված Սուրբ Հոգով, շնորհով ու հավատով։ Տեսնելով Աստծո շնորի գործը, նա գնաց Տարսոն, այնտեղ Սողոսին փնտրելու, երբ գտավ նրան, չափազանց ուրախացավ և նրան իր հետ Անտիոք բերեց։ Քանի որ այդ լույսը, այդ լույսի փայլը կուրացրեց ինձ, ապա իմ ուղեկիցները ձեռքիցս բռնած առաջնորդեցին Դամասկոս։ Սիրելիներ, այն Աստվածը, որի մասին մենք խոսում ենք, մեռելների Աստված չէ, այլ կենդանի Նազովրեցի Հիսուսն է։ Նա լցված էր Սուրբ Հոգով և զորությամբ։ Նա բարիք էր գործում և բուժում Սատանայի իշխանության տակ գտնվողներին։ Բայց սպանեցին, նրանք խաչինգամելով սպանեցին նրան, սակայն Աստված նրան երրորդ օրը հարություն տվեց մեռելներից, և նա երևաց շատ ու շատ վկաների, նաև Սողոսին, որին այսօր տեսակ ու լսեցիք։ Աստծո խոսքը նախ ձեզ պետք է քարոզվեր, բայց քանի որ մերժեցիք այն, երես թեկեցիք ձեր հայրերի Աստծուց, ուրացաք ու ինքները ձեզ անարժան համարեցիք հավիտենական կյանքին, ուստի մենք դառնում ենք դեպի հեթանոսները։ Որովհետև Տերն այսպես է ասում. Քեզ ուղարկում եմ հեթանոսներին, որպես լույս, որ դու տարածես բոլոր մարդկանց փրկության խոսքը։ Այո, եղբայրներ, Հիսուսն Աստծուն նախասահմանված է որպես ողջերի և մեռելների դատավոր։ Բոլոր մարգարեները վկայում են, որ նրան հավատացողները ստանում են մեղքերի թողություն և քավություն։ Այդ ուր է շտապում։ Շատ եմ ուզում լսել Սողոսին ու Բարնաբասին։ Դու արդեն Սողոսի հետևորդներից մեկն ես, հա՞։ Ավելի ճիշտ, Քրիստոսի հետևորդ։ Ես քրիստոնյա եմ, ես քրիստոնյա եմ, ես քրիստոնյա եմ։ Այո, այստեղ Սիրիայում առաջին անգամ աշակերտները կոչվեցին քրիստոնյա։ Բարնաբաս եղբայր, ես ուզում եմ մկրտվել, ես ուզում եմ մկրտվել, ես հավատում եմ, այո հավատում եմ Քրիստոս Հիսուսին որպես իմ Տեր ու Փրկիչ։ Եվ այսպես Պողոսն ու Բարնաբասը մի տարի մնացին Անտիոքում, ուսուցանելով և քարոզելով Աստծո խոսքը, շատ շատերը միացան եկեղեցուն, ապա նրանք նավարկեցին դեպի Կիպրոս, իրենց հետ տանելով Հովանես Մարկոսին որպես իրենց օգնական։ Ժողովարաններում նրանք քարոզում էին Աստծո խոսքը։
Երբ պապոս կղզի հասան, այնտեղ գտան մի սուտ մարգարե, հրյա մոգ, որի անունը Բարեհեսու էր, որ ծառայում էր Սերգիոս Պողոս անունով փոխանորդ բդեշխին։ Ով մոգ, դու գիտես, որ ես շատ զարմացած եմ քո հրաշագործություններից, եւ ես ո տրամադրության տակ եմ, ինչ որ հրամայես անմիջապես կկատարվի, հրամայիր իմ տեր։ Ուրեմն, եղի մաս մոգ, այսօր հրաշք ցույց տուր։ Թեև Սերգիոս Պողոսը զարմացած ու հիացած էր այդ կախարդով, սակայն նախելամիտ մարդ էր, ուստի կանչեց Բարնաբասին և Սողոսին, որպեսզի լսի խաչի վրա մեռած և երրորդ օրը հարություն առած մարդու մասին, նրանք ցույց տվին ճշմարիտ ուղին։ Նա մեռավ, ապա հարություն առավ երրորդ օրը, և հայտնվեց քեզ Սողոս հենց Դամասկոսի ճանապարհին։ Եթե քո խոսքերն իրոք ճշմարիտ են, ուրեմն քո աստվածը կենթանի է ու հրաշափառ։ Ով բդեր, տեսնում եմ, որ հավատում ես նրանց, նրանք ստում են, մի հավատա նրանց։ Ով դունն են քո խորամանկ սատանայի որդի, դու խապեպա, արդարության թշնամի, չես դա դադարելու տիրոջ ուղիղ ճանապարհները ծռելուց։ Հիմա տիրոջ ձեռքը քեզ վրա է, և դու կկուրանաս, միարժամանակ արև չես տեսնի։ Ոչ, ես չեմ տեսնում, ես չեմ տեսնում։ Ուր է հիմա քո հրաշքը, խապեպա։ Իրոք, ես հավատում եմ ձեր աստծուն, Փառք տիրոջը։ Փառք տիրոջը։ Փառք աստծուն։ Ասում են, թե Տարսոնցի Սողոսը Պողոս վերանվանվեց, Կիպրոսի փոխանորդ բդեշխի, Սերգիոս Պողոսի անվամբ, վերջինս հեթանոսների մեջ առաջին ակնառու պաշտոնյան էր, որ դարձավ Քրիստոսին, հավատաց Մեսիային Սողոսի միջոցով։ Սողոսը կոչվեց Պողոս, ողջ կյանքն ընծայելով տիրոջ, հավիտյան կենդանի Աստծո, Մեսիայի ավետարանի փրկարար բարիլուրին։ Այստեղից սկսեցինք, այստեղից էլ գնացինք Դամասկոս, ամուր վեմի վրա կառուցված մի քաղաք, խոսուն մի քաղաք, որի լեզուն քարերն են։ Այս քարերը մեզ այնքան բան պատմեցին հավատի ու այն պատմական դեպքերի մասին, երբ Պողոս Արաքյալն իր երկրում քայլեց ու ավետարանի սերմերը ցանեց իր հողի վրա, և այդ խոսքի սերմից աճած ճյուղերը հովանի եղան ողջ աշխարհին։ Սա Դամասկոսն է, ուր ծագեց արդարության արեգակը, լույս սփռեց իր բուժիչ ու կենսատու շողերով։ Ճշմարիտ լույսը, նազովրեցի Հիսուսը, այստեղ հանդիպեց իրեն հակառակ եղող Սողոսին, և վերափոխելով նրա կյանքը, դարձրեց նրան Պողոս Արաքյալ, հեթանոսների Արաքյալ, շնորհի քարոզիչ, ով ավետեց սիրո և խաղաղության, փրկության պատգամը։ Եթե ես մարդկանց ուրեշ տակների լեզուներով խոսել կարողանամ, և սեր չունենամ, ես ձայն տվող պղնձի կամ փուչ ու դատարկ հնչող ծնցխաների պես կլինեմ, և եթե մարգարեության պարգև ունենամ, և կարողանամ բոլոր խորհուրդների խորքը թափանցել ու հասկանալ ամեն գիտություն, և եթե մինչև իսկ լեռները տեղափոխելու հավատն ունենամ, բայց սեր չունենամ, ես ոչինչ եմ, և եթե իմ ողջ ունեցվածքը աղքատներին բաժանեմ ու իմ մարմինը այրելու տամ, բայց սեր չունենամ, ոչ մի օգուտ չեմ ունենա, սերը համբերող է ու քաղցր, սերը երբեք չի նախանձում, բնավ չի գոռոզանում, չի հպարտանում, անպարկեշտ վարմունք չի ունենում, իրենը չի փնտրում, չար բան չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում,
հապա ճշմարտության վրա է զվարթանում։ Ամեն բանի զիջում է, միշտ հավատում է, միշտ հույս ունի, ամեն բանի համբերում է, սերը անվախճան է։